Բարի երեկո, եթերում ֆուտբոլի ժամն է։ Բարի ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Հայաստանի բարձրագույն խմբի առաջնությունը վերսկսվեց, կայացան 16-րդ տուրի հանդիպումները, 4 հանդիպումից 3-ը բնականաբար կայացավ, որովհետև ուլիսը արդեն չի մասնակցում Հայաստանի առաջնությանը եւ Գյումրիի Շիրակը տեխնիկական հաղթանակով 3 միավոր է վաստակում այս տուրում։ Կխոսենք այսօր բնականաբար Հայաստանի առաջնության մասին, բայց ունենք նաեւ այլ թեմաներ, մասնավորապես Հայաստանի ազգային եւ երիտասարդական հավաքականների մասին պետք է խոսենք, որովհետեւ այս երկու հավաքականները շուտով ստուգողական հանդիպում են անցկացնելու եւ այս առումով իհարկե շատ հետաքրքիր է հասկանալ ինչ վիճակով են թիմերը մոտենում հանդիպմանը եւ մասնավորապես մեր ազգային հավաքականը ինչպես է նախապատրաստվում մարտի 25-ին կայանալիք ընկերական հանդիպմանը Բելարուսի հետ։ Ողջունում եք մեր տաղավարում Հայաստանի երիտասարդական հավաքականի գլխավոր մարզիչ Կարեն Բարսեղյանին, որը նաեւ Վարուժան Սուքեյանի օգնականն է ազգային հավաքականում եւ Երևանի Արարատում։ Բարի երեկո, պարոն Բարսեղյան։ Նախ թույլ տվեք օգտագործել առիթ եւ շնորհավորել նշանակման կապակցությամբ Հայաստանի երիտասարդական հավաքականն է գլխավորելու նոր այսպիսի աշխատանք, երևի հավաքականում դուք չեք աշխատել եւ ինչ է ձեզ համար երիտասարդականի հետ աշխատելը եւ արդյոք անսպասելի էր ձեզ համար այս առաջարկը։ Շնորհակալություն։ Դե եթե ինչ վերաբերվում է սպասել էր թե անսպասել էր, երևի թե մի քիչ էլ անակնկալ էր, բայց հրավեր եղավ, ես ինձ համար մեծ պատիվ է հանդես ղեկավարել երիտասարդական հավաքականը եւ ես մեծ սիրով համաձայնեցի, որ կարողանամ իմ ուժերի չափով օգտակար լինեմ հավաքականին։ Անցյալ ցիկլում մեր երիտասարդականի հավաքականի գլխավոր մարզիչ նաեւ ազգային հավաքականի մարզի օգնականն էր, մենք անդադար ասում ենք, որ այդտեղ շահերի բախում կա, որովհետև խաղերն են իրար վրա անկնում եւ չէի կարող հասցնել։ Դուք նման խնդրի առաջ չեք կանգնել, նայել եք ձեր խաղացանկը։ Խաղացանկը նայել ենք, հավանաբար այնտեղ կա մեկ հանդիպում, երբ որ երիտասարդական հավաքականը հանդես է գալի Երևանում, Հայաստանում, ազգային հավաքականը Լեհաստանում, կարծեմ, եթե չեմ սխալվում, ընդամենը այդ մի խնդիրն է, որը որ կարծում եմ լուծելի է, կլուծենք այդ խնդիրը։ Գլոբալ առումով այսինքն ստացվում որ ազգայինում ուղղակի դուք չեք լինի այդ բանը։ Գլոբալ առումով դուք գտնում եք, որ չի խանգարում ազգայինում ձեր աշխատանքը երիտասարդականին ամբողջապես, այսպես դիրույթն ասում։ Կարծում եմ, որ պետքա ընդհակառակը օգտակար լինի, քանի որ պետքա սերտ կապի մեջ լինեն ազգային հավաքականն ու երիտասարդական հավաքականները իրար հետ։ Ինձ թվում է, որ դա երևի թե ավելի շատ օգտակար է ու բացասական չի։ Շատ լավ, ավելի առարկայական դարձնելու համար իմ կարծում եմ տեղեկացնենք, որ ազգային հավաքականը եւ երիտասարդական հավաքական ուսնամարզական հավաքի են անցնելու վաղվանից, որից հետո կլինի իրար մեջ զգուական հանդիպում։ Հրապարակվել են արդեն կազմերը, ես կարծում եմ, որ այստեղ պիտի ուղղակի մի փոքր այսպես բացատրում վերապահումով մոտենալ, չի կարելի ասել, որ սա մեր ազգային հավաքականն է, չի կարելի ասել, որ սա մեր երիտասարդական հավաքականն է, միգուցե ասենք Հայաստանի առաջնությունում հանդես եկող ֆուտբոլիստների հավաքական 21-եր եւ մեծ հասակներ։ Ինչ որում այո, մի հավաքականում կա ֆուտբոլիստ, որը մյուսում կարող է խաղալ ուղակի փորձարկումները, ինչը Կարեն Բարսեղյանին մենք կպարզենք, բայց նախ եկեք այդ կազմերը ձեզ հետ միասին տեսնենք։ Ազգային հավաքական հրավիրվել են դարպասապաններ Արսեն Բեգլարյանը Միկայից, Գևորգ Պրազյանը Արարատից եւ Գոր Մանուկյանը Փյունիկից, Նորայր Գրիգորյան Արարատ, Վարազդատ Հարոյան, Տարոն Ոսկանյան, Արթուր Քարտաշյան Փյունիկ, Արտակ Եդիգարյան Ալաշկերտ, Սերգեյ Ավակիմյան Արարատ, Ռաֆիկ Կայա նույնպես ներկայացնում է Երևանի Արարատը, Փյունիկի ֆուտբոլիստներ Լևոն Հայրապետյան, Կամո Հովանեսյան եւ Դավիթ Մանոյան, Դավիթ Հակոբյանը Գյումրիի Շիրակից, Տիգրան Բարսեղյանը Գանձասար Կապանից, Բենի Հովանեսյան Արարատից, Զավեն Բադոյանն ու Նայիրի Մինասյանը Բանանցից, Վարդան Պողոսյան Փյունիկ, Միրհան Մանասյան Ալաշկերտ, Էրիկ Պետրոսյան նույնպես Փյունիկ եւ Գևորգ Նռանյան Արարատ։ Երիտասարդական հավաքական հրավիրվել են հետևյալ ֆուտբոլիստները՝ դարպասապաններ Անատոլի Այվազով Փյունիկ, Արման Մելիքսեթյան Արարատ եւ Հենրի Ավակյան Միկա, այնուհետեւ Արամ Շախնազարյան Արարատ, Արմեն Մանուչարյան, Հովիկ Ներսեսյան, Ռոբերտ Հակոբյան եւ Սերոբ Գրիգորյան, բոլորը Փյունիկն են ներկայացնում, Նարեկ Պետրոսյան Բանանց, Համլետ Ասոյան Գանձասար Կապան, Գևորգ Խոլոյան Բանանց, Սարգիս Շահինյան, Ալի Կարաքելյան, Ղուկաս Պողոսյան, Կարեն Հարությունյան, բոլորը Փյունիկն են ներկայացնում, Ռուսլան Ավակյան եւ Մհեր Սահակյան Արարատից, Պետրոս Ավետիսյան եւ Հակոբ Հակոբյան Բանանցից, Վիոլեն Այվազյան Շիրակ, Ռազմիկ Հակոբյան Փյունիկ, Կարեն Եսայան Արարատ եւ Հովանես Փանոսյան նույնպես Փյունիկն է ներկայացնում։
Այստեղ պատկերը կարծես թե շատ չի փոխվել, շատ են ֆուտբոլիստները Փյունիկից եւ Բանանցից, խոսքը առավել շատ վերաբերում է երիտասարդական հավաքականին, եւ այստեղ պարոն Բարսյան խնդրում եք ձեր պարզաբանումը հրավիրված ֆուտբոլիստերից մասնավորապես ազգայինում կան խաղացողներ, որոնք տարիքով համապատասխանում են անգամ միջև 19 տարեկանների հավաքականին, ինչու են նրանք ազգայինում ոչ թե երիտասարդական միանգամից ազգայինում, ինչ է սա նշանակում։ Խնդիրը հետևյալն է, որ քանի որ ազգային հավաքականն ու երիտասարդական հավաքականը ընդհանուր առմամբ ղեկավարում է Արուժան Սուքիասյանը, եւ դες այդպիսի ծրագիր էր, որ պետքա մոտեցնենք երիտասարդ ֆուտբոլիստերին, ավելի մոտեցնենք ազգային հավաքականին, բացի դրանից ավելնորդ մոտիվացիա կհանդիսանա այդ տղաների համար շատ ավելի լավ հանդես գալու, շատ ավելի մոտիվացված լինելու։ Ես կարծում եմ, որ օրինակը դրական է եւ այդ ֆուտբոլիստերի համար դրական կլինի։ Ինչ վերաբերվում է, ինչի են Փյունիկից այսքան շատ ֆուտբոլիստներ կոնկրետ երիտասարդական հավաքականում, պատճառը շատ պարզ է, մյուս ակումբներում մենք այդ տարիքի ֆուտբոլիստներ չունենք։ Եթե բացառության որոշ վերապահումներով Բանանցի հանենք, մյուս ակումբներում երևի թե ունենք այն ֆուտբոլիստներին, ում որ հրավիրել ենք, դրանք են, ավել ֆուտբոլիստ չունենք։ Կարող է Շիրակում մի հոգի ընդեղ լինի։ Այստեղ հետաքրքիր է, չի կարող հակառակ էֆեկտը լինել, պարոն Բարսյան, օրինակ երիտասարդականի մի ֆուտբոլիստ չի կարող մտածել, ինչու 19 տարեկանը միանգամից ազգային, իսկ ինքը դեռ երիտասարդական, նոմա խնդիր հոգեբանական ինչ-որ ֆուտբոլիստների մոտ չի կա։ Չեմ կարծում, որ այդպիսի խնդիր կարող առաջանա, քանի որ ֆուտբոլիստները այսօր պրոֆեսիոնալ են, իրենք պետք է իրենց աշխատանքի մասին մտածեն, եթե այդպիսի խնդիրներ կլինեն, մենք պատրաստ ենք օգնել բոլորին, բացատրել ինչի այսպես կամ այնպես, որտեղ խնդիր ես չեմ տեսնում ընդհանրապես։ Որն է նման հավաքի նպատակը Հայաստանի առաջնություն խաղացող ֆուտբոլիստերին հավաքել երկու օրը։ Դե տեսեք, նպատակը ավելի շատ ճանաչողական է, որ բնույթակրում ճանաչողական, որտեղ մենք նոր ենք ստանձնել այս պաշտոնը, նոր ենք գլխավորում հավաքականները, որպեսզի կարողանանք հավաքականին մոտ կանգնած ֆուտբոլիստներից հետ ավելի շուտ, ավելի մոտ ծանոթանանք, ավելի շատ ինֆորմացիա ունենանք իրանց մասին եւ կարենանք պատրաստվենք հետագա անելիքներն էլ իմանանք։ Գաղտնիք չի, որ հենց ամենաառաջի պաշտոնական խաղը երիտասարդական հավաքականը անցկացնելու է այս տարի մարտի 29-ին։ Դրա համար մենք գրեթե ժամանակ էլ չունենք մտածելու ոնց անենք, դրա համար էս շատ կարեւոր էր էս հավաքը։ Պետք է նշեմ, որ այս հավաքը UEFA-ի հովանու ներքո չի, այսինքն այդ ժամանակահատվածի մեջ չի, պաշտոնական չի, այդ պատճառով մենք հրավիրել ենք միայն Հայաստանի առաջնության հանդես եկող ֆուտբոլիստներին։ Մեծ թիվ են կազմում ֆուտբոլիստներ, որոնք ֆուտբոլային անգամ նեղ շրջանակներին անծանոթ են։ Եթե դուք ասում եք ճանաչողական այդ դեպքում ինչ միտք ուներ Արարատից կազմը կանչել ֆուտբոլիստներ, որոնց դուք լավ ճանաչեք, ծանոթ եք, Ռաֆիկ Կայա, Սերգեյ Ավագիմյան, ֆուտբոլիստներ, որոնք շատ նեղ շրջանակի են ծանոթ։ Եվ որքանով են այս ֆուտբոլիստները հավաքականին մոտ։ Տեսեք, մի հարց է այդ ֆուտբոլիստների Արարատում մեր ունեցած ինֆորմացիան իրանց մասին, եւ մեկ այլ հարց է իրանց ադապտացումը հավաքականին, այսինքն ոնց կստացվի իրանց մոտ այդ ադապտացիան, մերվել է կամ ընդհակառակ իրենք համապատասխանեն պահանջներին ազգային հավաքականի, թե ոչ։ Այս խնդրի համար շատ նպատակարմար է, որ իրանք լինեն այդ կոլեկտիվի մեջ ու մենք կարենանք ճիշտ որոշումներ կայացնել։ Ազգային հավաքականը հրավիրվել Էրիկ Պետրոսյանը Փյունիկից, որին անկեղծ ասած մեր համար ամենամեծ հարցականն էր, ամենամեծ անակնկալն էր, ֆուտբոլիստ, որը խաղում է այսօր էլ 19-ների հավաքականում, այս 19-ները Վրաստանում երկու խաղ խաղացին Վրաստանի 17-ի հավաքականների հետ 4-1-3-0 Պարտվեցինք, միակ գոլի հեղինակը հենց Էրիկ Պետրոսյանն է։ Ինչով են արժանացել ձեր ուշադրությանը եւ ինչպես են հայտնվել ազգային հավաքականում։ Դե Էրիկը շատ տաղանդավոր տղա է, եթե սկսենք այդտեղից, հա, ու նորից պետք է խոսենք այդ մոտիվացիայի համար։ Այսինքն մյուս ֆուտբոլիստների համար սա ավելորդ լիցք կհաղորդի, որ ցանկացած ֆուտբոլիստ հնարավորություն ունի ընդգրկվելու ազգային հավաքականի կազմ։ Այդ դրա համար պետք է ընդամենը կրտնաջան աշխատանք, պետք է լուրջ մոտեցում եւ ճիշտ հետեւություններ անել։ Ես կարծում եմ, որ ինքը բացասական ոչ մի բան չկա, ինձ թվում է այդ ամեն ինչը շատ դրական է, որ ցանկացած ֆուտբոլիստ գիտի, որ ինքը այսօր հնարավորություն ունի ընդգրկվելու թե երիտասարդական, թե ազգային հավաքական։ Գաղտնիք չէ, որ մեր ազգային հավաքականում այսօր էլ կան ֆուտբոլիստներ, որոնք տարիքով համապատասխանում են նաեւ երիտասարդական հավաքականին։ Հնարավոր է, որ երբ այսպես շարունակեք, հա, այս տենդենցիա, երբ ազգային ու երիտասարդական պաշտոնական հանդիպումներ միաժամանակ անցկացնեն, այդ ֆուտբոլիստները երիտասարդականում խաղան, այլ ոչ թե ազգայինում։ Այստեղ ես նկատի ունեմ երիտասարդականի արդյունքն է պետք կարևորել, թե ավելի լավ է, որ ֆուտբոլիստը լինի ազգային մրցաշարում։
Այդ հարցին ավելի լավ պատասխան կտա գլխավոր մարզիչ ազգային հավաքականի որոշումը կլինի իրենը միանշանակ որոշելու է գլխավոր մարզիչ ազգային հավաքականի մեծ հաշվով որ վերցնենք այսօր երիտասարդական հավաքականի կարգավիճակը այնպեսին է որ մենք այսօր շատ վատ վիճակում ենք թե Արուսյակի հետ կապված թե հանդիպումների քանակով մենք ավելի շատ հանդիպումներ ենք անցկացրել Բացի դրանից էլ միշտ բոլոր ժամանակներում ազգային հավաքականը նախապատվությունը միշտ տրվել է ազգային հավաքականին։ Ոնց կորոշի։ Հաշվով երիտասարդականի իմաստը այն է, որ ֆուտբոլիստներ պատրաստվեն ազգային։ Միանշանակ, այդ ոչ մի բան չի փոխվում, միշտ այդ նպատակը այդպեսին է եղել, որ ազգային հավաքականին համար երիտասարդական հավաքականի միջոցով ֆուտբոլիստներ տրամադրելը։ Պարոն Արսենյան, երկու հավաքականներն էլ որ հրավիրված են, ֆուտբոլիստներ կան, որոնք վնասվածներ ունեն եւ չխաղացին 3 եւ այսօր կայացած Հայաստանի առաջնական խաղերին։ Այս ցուցակները, որ կազմվել են, ինչպիսի չափորոշիչներ, ինչպիսի սկզբունքներ են եղել, օրինակ դուք որպես երիտասարդականի եւ նաեւ ազգայինի հավաքականի գլխավոր մարզիչ օգնական կարծիք հարցրել եք մարզիչներից ակումբների։ Ինչպիսի մարզավիճակում են այս ֆուտբոլիստները։ Ինչ վերաբերում է երիտասարդական հավաքականին, հա, ուրեմն ես բոլոր մարզիչների հետ կապի մեջ եմ եղել, բոլոր մարզիչներից կարծիք եմ հարցրել, բոլոր մարզիչների կարծիքը հաշվի եմ առել եւ իհարկե որոշումները կայացրել եմ ես ինքս անձամբ, բայց բոլորի հետ շփման մեջ եմ եղել, բոլորի հետ հաղորդակցությունը մեր մոտ եղել է լավ մակարդակի վրա, շնորհակալ եմ իրենց այդ օգնության համար եւ իրենք ինձ բաց հագին լավ ինֆորմացիաներ են տվել, որ ես կարողանամ հրավիրել այս կամ այն ֆուտբոլիստը։ Հնարավոր է, որ 1-2 ֆուտբոլիստի հարցում դեռ այսպիսի հստակ կողմնորոշություն չունեի, բայց իրենց հետ խոսալուց հետո կողմնորոշվել եմ եւ հրավիրել եմ այս ֆուտբոլիստը։ Ես հարց շարունակեմ, ես հաշվել եմ Հայաստանի առաջնություն բարձրագույն խմբում խաղում են 112 կամ 115 հայազգի ֆուտբոլիստներ, որոնցից 22-ը հրավիրվել են։ Սա մոտավորապես անում է 5-6 ֆուտբոլիստից մեկը հրավիրվում է հավաքական։ Շատ քիչ չի այս քանակը ֆուտբոլիստների։ Դե գիտեք ինչ։ Դեռ երիտասարդականի մասին չեմ խոսում։ Եթե մենք սկսենք խոսել պրոբլեմներից, այսօր մեզ երևի թե ոչ եթերի ժամանակը կբավականացնի, ոչ էլ երևի մի շաբաթ կարող ախոսենք պրոբլեմներից։ Գլխավոր խնդիրը չէ, գլխավոր պրոբլեմը չէ։ Չէ, իհարկե, գլխավոր եւ երկրորդական պրոբլեմներ ընդհանրապես ֆուտբոլում չկան։ Ցանկացած պրոբլեմ շատ կարեւոր է, ցանկացած պրոբլեմ շատ կարեւոր է, որ ստանա լուծում։ Հիմա մենք ունենք այն, ինչ ունենք։ Ունենք 120 ասացիք, հա, ֆուտբոլիստ բարձրագույն խմբում, որոնցից 22-ը հրավիրվել են ազգային հավաքական, 23-ը հրավիրվել են երիտասարդական հավաքական, բայց ունենք այս։ Մենք ուրիշ բան չենք կարող անենք։ Այսօրվա դրությամբ, քանի որ իրավունք չունենք արտասահմանյան ֆուտբոլ արտասահմանում հանդես եկող հայ ֆուտբոլիստներին հրավիրել, այդ ֆուտբոլիստների մեջ մենք ընտրություն ենք կատարել ու հրավիրել ենք։ Մի կողմից 120-125 ֆուտբոլիստների հետևելը հեշտ է թվում, որովհետև քիչ է քանակը, բայց մյուս կողմից դուք նաև Արարատում եք աշխատում, դա չի խանգարի, որ հնարավորին շատ խաղերի ներկա լինեք եւ գործի մեջ տեսնեք ֆուտբոլիստերին։ Այդ խնդիրն էլ ես կարծում եմ, որ լուծելի է։ Մենք բացի նրանից, որ փորձում ենք ամեն խաղերի ներկա լինել, այսօր տեխնիկան այնպես է զարգացել, որ մենք բոլոր հանդիպումները դիտում ենք պարտադիր, բոլոր խաղերը, եթե չի էլ ստացվում, որ ներկա լինենք, պարտադիր դիտում ենք եւ ինֆորմացիա հավաքում ենք բոլոր ֆուտբոլիստների հետ կապված։ Մի փոքր կարծում եմ արժեն միջնել եւ անդրադառնալ Հայաստանի առաջնության հերթական տուրին։ Այո, հերթական, որը առաջինն էր վերսկսվելուց հետո մեր առաջնությունում 16-րդ տուրը եւ հիմա տեսնենք ինչ հանդիպումներ կայացան, սկսենք առաջատարներից Ալաշկերտը սեփական դաշտում ընդունեց Գանձասար Կապանին եւ հաղթեց 3-0 հաշվով, այստեղ իրադարձությունները հետեւյալ կերպ զարգացան 22-րդ րոպեին Միհրան Մանասյանը մենակ դուրս եկավ դարպասապայից եւ այնքան շատ ժամանակ ուներ, որ կարողացավ գնդակը մշակել, մոտենալ, հարվածել։ Դրանից հետո ընդամենը 2 րոպեանց Միհրան Մանասյանը բարի բուն իմաստով ծաղրեց Գանձասար Կապանի պաշտպանությանը եւ կատարեց գոլային փոխանցում Էբերին, որը խփեց իր հերթական գնդակը 2-0 եւ երկրորդ խաղակեսում 71-րդ րոպեին Էբերը դարձավ եւս մեկ գոլի հեղինակ, այստեղ շատ լավ անցում կատարեց եւ նրա գոլային փոխանցում նաեւ
Արտակ Եդիգարյանը 3-0, կարծում եմ հաշիվը ամբողջությամբ արտահայտում է, այնիշ տեղի ունեցավ խաղադաշտում Ալաշկերտը մի գլուխ ավելի ուժեղ էր, մրցակցից Ալաշկերտը խաղում էր կազմակերպված, ֆուտբոլը ընդհանրապես տպավորություն չկար, որ մեծ դադար էր եղել եւ խաղային պրակտիկայի խնդիր կար, կարծես մեկ շաբաթ առաջ էր վերջին պաշտոնական խաղը եղել, բոլոր ֆուտբոլիստները բավականին լավ վիճակում էին, միմյանց հասկանում էին, այնպես ինչպես սովորաբար լինում է, երբ գլխավոր մարզիչը Աբրահամ Խաշմանյանը կազմակերպվածությունը իրոք շատ բարձր մակարդակի էր, Գանձասար կապանի մասին հակառակը կարելի ասել, զգացվեց այդ մեծ դադարը, ֆուտբոլիստներ կային նոր բավականաչափ քանակությամբ եւ այստեղ համագործակցության խնդիր կար, հետո նաեւ պաշտպանությունում Գանձասար կապանը կորուստներ ուներ եւ պատահական չէ, որ առաջին երկու գնդակները կապանցիները բաց թողեցին նույն կերպով, արհեստական խաղից դուրս վիճակի էին ստեղծում եւ սխալվեցին։ Մի խոսքով Ալաշկերտը պահպանում է առաջատարությունը այս վստահ հաղթանակով եւ լավ նորություններ այսպես Ալաշկերտի համար եկան նաեւ հանրապետական ստադիոնից, որտեղ Փյունիկը պարտվեց բանանցին անսպասելիորեն, ինչ որտեղ 1-2 հաշվով Ղուկաս Պողոսյանը, չնայած 6-րդ րոպեին առաջ մղեց Փյունիկին, բայց խաղակեսի վերջին րոպեին Լայերսյան Տուգանայինից հավասարեցրեց հաշիվը, իսկ երկրորդ խաղակեսում Զավեն Բադոյանը, որը Փյունիկի նախկին ֆուտբոլիստ է կարելի ասել, խփեց բանանցի հաղթական գնդակը։ Երկու խոսք այս խաղի մասին, ինձ հաճելիորեն զարմացրեց բանանցը, որի մասին ես քննադատական խոսքեր էի ասում, նշեմ, որ հաճելիորեն զարմացրեց այն առումով, որ ես տեսա ձեռագիր, իհարկե չի կարելի այդ խաղը համարել իդեալական, չի կարելի բանանցին համարել ուժեղ թիմ, բայց այն աշխատանքը, որ կատարում են իսպանացի մարզիչները, տալիս էր արդյունքները, համենայն դեպս ես տեսա խաղային կարգապահություն, տեսա ձեռագիր, ինչին պիտի դեռևս շարունակեն ձգտել բանանցի ֆուտբոլիստները, խաղային առումով բանանցը ուժեղ էր 3 Փյունիկից, իհարկե Փյունիկը վերջում ունեցավ խաղափրկելու հնարավորություն, չհաջողվեց, ամեն դեպքում բանանցը փոխել է իր դեմքը եւ ես կարծում եմ նա դեռ ավելացնել տեղ ունի, ուղղակի հաճելի էր, որ արդեն թիմ ունի ձեռագիր եւ շարժվում են ճիշտ ճանապարհով։ Այո, եւ այսօր կայացավ տուրի վերջին հանդիպումը, Միկան եւ Արարատը մրցեցին Աշտարակում եւ մեկական գնդակ փոխանակեցին 5-րդ րոպեին Սամվել Մելքոնյանը, Միկային առաջ մղեց 31-րդ րոպեին Օմարու Կայինան հավասարեցրեց հաշիվը եւ այս խաղի մասին մի փոքր ավելի մանրամասն կխնդրենք պատմել Կարեն Բարսեղյանին, նա խաղում էր ձեր թիմը Միկայի հետ, Միկայի, որը կարելի ասել ամբողջությամբ թարմացած նոր հավաքված թիմ, նոր հավաքված թիմ եւ ոչ ոքի ինչներ այստեղ առանձնանում այս խաղում, արդյոք կար ֆուտբոլ, որը կոչվում է Գարնանային, հա, բոլոր առավելևս Աշտարակի ստադիոնը, որը շատ հեռու է խաղադաշտը բարձր լինում։ Ոստի կար ֆուտբոլ, որը կոչվում էր Գարնանային, այս տիպիկ Գարնանային ֆուտբոլ էր, երևի թե այտենց շատ ավելի լարվածություն կար, քան թե մտածված գործողություններ, ամեն դեպքում առաջի խաղակեսը կարելի է հավասար պայքար համարել, մենք շատ անիմաստ գոլ բաց թողեցինք, որը որ երևի թե խառնեց մեր բոլոր պլանները խաղի հետ կապված, բայց կարողացանք հավասարացնել հաշիվը, երկրորդ խաղակեսում իմ կարծիքով ունենք որոշակի առավելություն, չկարողացանք այդ առավելությունը վերածել գոլի, թեպետ եւ տենց գոլային շատ պահեր չեն եղել, գոլային պահերով հարուստ հանդիպում չէր, որոշակի առավելություն ունենք, ցավոք սրտի չկարողացանք օգտագործել եւ հաղթանակի հասնել, բայց սա ֆուտբոլ է, պետք է մոռանանք այս հանդիպումը եւ պատրաստենք մյուս հանդիպումներին։ Դաշտի մասին խոսեցինք, իրոք շատ վատ վիճակում էր ֆուտբոլ խաղալու համար։ Երևի թե հա, եթե համեմատական կարգով համեմատություն անենք հանրապետականի եւ չգիտեմ մյուս մարզադաշտերի համար, իհարկե տարբերությունը շատ մեծ էր, բայց մարտիկ ղեկավարությունը ստադիոնի ամեն ինչ արել էր, որ գոնե որոշակի հա, որ հնարավորություն լինի, ինչի համար շնորհակալ ենք, այս է մեր պայմանները այսօրվա դրությունը։ Այո, ամեն դեպքում այս խնդիրը մենք իմիջիալոց առաջարկել էինք Միկային, որ խաղը անցկացնենք հանրապետական մարզադաշտում, հաջորդ շրջանում արդեն Միկայի դաշտ, Միկան մերժել էր, այսինքն իրենց երևի շատ լավ դե ներքի խնդիրները, ամեն դեպքում խնդիրը, որին մենք մշտապես բախվում ենք, վաղ Գարնանային այս հատվածում դաշտերից շատերը պատրաստ չեն լինում եւ թիմերը ստիպված են այլ դաշտեր փնտրել խաղալու համար, հետեւաբար հարցը առաջանում, ինչու գտնել մի դաշտ, որ ավելի վատ վիճակում է գտնվում,
բայց ամեն դեպքում այո, սա ներքին խնդիրներ են, որոնք միգուցե մեզ այդքան հասանելի չեն եւ իհարկե ավելացնենք, որ Ուլիս Շիրակ խաղում տեխնիկական պարտություն է Ուլիսին գրանցվում 0-3 հաշվով եւ Շիրակին ավելացում է 3-1 մրցաշարային առուսակը։ Տեսնենք 16 տուրից հետո ինչպեսի տեսք է ստանում, 35 միավորով Ալաշկերտը առաջին տեղում է, Փյունիկը արդեն 5 միավոր պակաս ունի, 30 27 միավորով երրորդ տեղը բարձրանում Գյումրիի Շիրակ, Արարատը 4-րդն է 26 միավորով, Գանձասար Կապանն ունի 22, Բանանցը 6-րդ հորիզոնական է բարձրանում 17 միավորով, Միկան ունի 15 միավոր։ Ուլիսի հաշվարկը արդեն կարելի է չվարել, այս երկու միավորով թիմը կմնա մինչև առաջնության ավարտը։ Այսպիսին ստացվեց 16-րդ տուրը, պարոն Բարսեղյան, բացի ձեր խաղից, որին բնականաբար ներկա եք, նախորդ օրը հասցրեցիք մյուս երկու հանդիպումներից էլ որոշ չափով այսպես դիտել, մեկ խաղակես Հանրապետականում, մեկ խաղակես Ալաշկերտում, ինչ տպավորություն ստացաք մյուս թիմերի խաղերից եւ կարծում եմ առաջին հերթին գնացել էիք, որ հավաքականի ֆուտբոլիստերին գործի մեջ տեսնեիք։ Միանշանակ, բացի նրանից, որ գնացել էինք հավաքականի ֆուտբոլիստերին գործի մեջ տեսնեիք, նաեւ մենք պետք է պատկերացում կազմենք, թե ինչ թիմերի հետ պետք է պայքար մղենք։ Դրա համար շատ ուսուցողական էր, շատ հետաքրքիր էր, մեզ համար շատ հետաքրքիր բաներ տեսանք, իհայտե կան, որոնք որ պետք է օգտագործենք հետագայում, որ կարողանանք լավ հանդես գալ այդ թիմերի դեմ։ Բացի դրանից մենք տեսանք ֆուտբոլիստների վիճակը, հա, թե ազգային հավաքականի ֆուտբոլիստների, թե երիտասարդական հավաքականի ֆուտբոլիստների վիճակը, թե ֆիզիկական, թե գործողությունների մեջ, շատ կարևոր էր, շատ ուսուցողական էր։ Այդ դեպքում ես նայել եմ երիտասարդական հրավիրված ֆուտբոլիստներից 3-ը թե 4-ն են խաղացել, 3 եւ այսօր մնացած ֆուտբոլիստները, եթե խաղում են իրենց երկրորդ թիմերում, առաջին լիգայում, որը դեռ չի սկսվել, դա խնդիր չէ երիտասարդական համար։ Ցավոք սրտի, շատ լուրջ խնդիր է դա, բայց այդ խնդիրը ես արդեն պատկերացում ունեի այդ խնդրի մասին, քանի որ հնարավորություն եմ ունեցել Սոչիում կանալիկ հավաքի ժամանակ հետևել բանանցի խաղին, եթե հաշվի առնենք մեծ հաշվով երիտասարդական հավաքականի հիմքը, հա, կորիզը պետք է համարենք Փյունիկի եւ բանանցի ֆուտբոլիստները, որտեղ պետք է կրկնվեմ մյուս ակումբներում այդ տարիքին համապատասխան ֆուտբոլիստ չկա։ Դրա համար բանանցի հետ կապված ինձ որպես երիտասարդական հավաքականի մարզիչ այդքան էլ լավ չի իրավիճակը, բայց թիմը ունի իր քաղաքականությունը, թիմն ունի իր ծրագիրը, այդ ծրագրով շարժվում առաջ։ Մենք տարիներ շարունակ համարել ենք բանանցին եւ Փյունիկին մեր 17-երի, 19-երի, 21-ի հիմնական բազային թիմերը, բայց այսօր բանանցը իր քաղաքականությունը փոխել է, մասնարարապես 3 Փյունիկի հետ խաղում, ընդամենը 1 երիտասարդական հայազգի ֆուտբոլիստ ճաշված դարպասապային մեկնարկային կազմեն, խաղավերջում 5 թե 7 րոպե ստացան եւս 2 հայ ֆուտբոլիստներ, հայազգի երիտասարդ ֆուտբոլիստներ, սա խնդիր չէ։ Իհարկե խնդիր է եւ շատ լուրջ խնդիր է, այս խնդրի մասին մենք գիտենք։ Այսինքն եկեք մնում եմ մի Փյունիկը ձեր համար որպես 21-եր կազմավորելու թիմ։ Փյունիկում էլ եկեք նայենք, Փյունիկում էլ, հա, անցած 3-րդ խաղին ընդամենը 4 հոգի են երիտասարդական հավաքականի անդամներից, որ խաղում էին հիմնական կազմում, մեկին փոխարինեցին 66-րդ րոպեին, մյուսը 66-րդ րոպեին խաղադաշ մտավ երիտասարդական, բայց ունենք այն ինչ որ ունենք, ոչ կարող ենք հնարավոր չէ։ Տարիներ առաջ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան որոշում ընդունեց պարտադրել թիմերին հայազգի դարպասապա, արգելվեց օտար ազգի դարպասապաներ, դարպասապաների մասին հիմա ստացվում է լեգիոնականների լիմիտ պետք է մասին, թեկուս դե իհարկե հնարավոր է ինչ-որ որոշակի բաներ գտնել, որոշակի խնդիրներ ստեղծել իրավիճակ, որ կարողանանք այս վիճակից դուրս գանք։ Փաստորեն տեսեք ինչ է ստացվում, ես հետևել եմ Դանիա երիտասարդական հավաքականի ֆուտբոլիստներին վերջին հունվար ամսից մինչև հիմա, այդ ֆուտբոլիստները 6-ից 7 բարձր մակարդակի հանդիպումներ են անցկացրել, դա վերաբերում է Անգլիայի չեմպիոնշիպում, Հոլանդիայի բարձրագույն խմբի առաջնությունում, Շոտլանդիայում, իսկ մենք ընդամենը խաղացել ենք մի հատ օֆիցիալ հանդիպում, 3, որից ընդամենը 4 ֆուտբոլիստ են խաղացել, խաղը 90 րոպե խաղադաշտում եղել են կարծեմ 3, եթե չեմ սխալվում։ Հնարավոր է նման տարբերակ, ձեր կարծիքն եմ ուզում, եթե ասենք պարտադրվի ակումներին յուրաքանչյուր առաջնության բարձրագույն խմբի առաջնության ժամանակ մեկնարկային կազմում երիտասարդ, ասենք, չգիտեմ, միջև 21 տարեկան ֆուտբոլիստի առկայությունը, որը
կարող է փոխանինվել եւս 21 տարեկան ֆուտբոլիստով նման տարբերակ հնարավոր է թե չէ պարտադրել ակումբներ իհարկե հնարավոր են ամեն տարբերակել պետք է քննարկել պետք է տեսնել մանգալ տարբերակներ հնարավոր են ուղղակի պետք է այդ տարբերակները կարողանանք կատարածենք պետք է այդ տարբերակները օգտակար լինեն օգուտ լինեն ֆուտբոլին դա օգտակար կլինի ձեր կարծիքով եթե թիմերը դա օգտակար կլինի պարտադրված լինեն խաղացնելու դա օգտակար կլինի երևի կապված երիտասարդական հավաքականի հետ հետագա ազգային հավաքականի հետ բայց ակումբին օգտակար կլինի թե չէ ես դժվարանում եմ պատասխանել այստեղ շահերի բախումը այո ակումբը կարող է չհամաձայնել որովհետեւ ակումբները կարող են չհամաձայնվել նույն դարպասապանների սահմանափակման վրա դե դարպասապաններին հասկանալի այնտեղ էլ կարող են չհամաձայնել հիմա այդ հարցում համաձայնեցին միգուցե այս հարցում չհամաձայնեն որովհետեւ գալիս է մրցաշրջանի մի հատված որտեղ թիմերից որոշների համար կարևորվում է արդեն արդյունքը Եվ բնականաբար չես կարող ստիպել մարդուն խաղացնել մի ֆուտբոլիստի, որը իր պատկերացմամբ մեկնարկային կազմի խաղացող չէ։ Ամեն դեպքում իմ առաջարկը պիտի անեմ այն առումով, որ պետք է երևի թե մտցնել նաև, եթե ոչ լիմիտ, ապա պարտադրանք, որպեսզի ակումները գոնե ունենան մեկ ֆուտբոլիստ միջև 21 տարեկան մեկնարկային կազմը, հակառակ դեպքում ստացվում է, որ հայկական ակումները փոխում են իրենց դեմքը, թիմեր են լինում, որտեղ ուղղակի հայազգի ֆուտբոլիստներ չեն խաղում։ Վրաստանի, Ռուսաստանի երկրորդ երրորդ լիգայի ֆուտբոլիստները հասկանալի է, նրանք միգուցե ավելի ուժեղ են, քան թե այ ֆուտբոլիստները, բայց այդ դեպքում դա շատ լավ բան է, բայց դա ծրագիր է, որը պետք է նախ ինչ-որ փորձարկվի եւ հետո արդեն գործածության մեջ մտցի, ինչպես Ռուսաստանը մշակեց եւ մցրեց սահմանափակում արտասահմանցի ֆուտբոլիստերի, միգուցե մեզ մոտ էլ այդպես եթե լինի, կլինի արդյունք, բայց արդյոք մենք ունենք այդքան երիտասարդ ֆուտբոլիստներ, որոնք բոլոր ակումբներում կարող են բաշխվել եւ ստանալ հավասարաչափ խաղային ժամանակ։ Խնդիրա, քննարկման խնդիրա։ Եկեք արդեն երիտասարդականների քանակի, եթե ազգային 120 ֆուտբոլիստ երիտասարդական, քանի ֆուտբոլիստ կա նայել եք մոտարապես 21 տարեկանին համապատասխան։ Իմ տեսադաշտում այսօր եթե ցենս միքս տարբերակով վերցնենք այն ֆուտբոլիստները, որոնք որ այսօր են խաղում երիտասարդական հավաքականում եւ այն ֆուտբոլիստները, որոնք որ հետագայում կարող են խաղալ, դա մոտարապես էլի տեղացի ֆուտբոլիստների մասին է խոսքը, մոտարապես 40 հոգի են։ Իսկ արտերկրից ունենք ֆուտբոլիստներ։ Արտերկրից ունենք ֆուտբոլիստներ, նույն խնդրի առաջ ենք կանգնում արտերկրի ֆուտբոլիստների հետ կապված։ Բացառությամբ 1-2-ը երևի թե ոչ մեկ խաղային պրակտիկա չունի, մեկը թիմի փնտրտուկների մեջ է, մյուսը հիմնական կազմում չի։ Սիմոնյան, Միրանյան, Աղվան Պապիկյանը։ Բոլորը։ Նու Աղվան Պապիկյանը այսօր ամսի 5-ին հանդիպում ունեն պաշտոնական, հուսանք որ կխաղա, խաղային պրակտիկա կունենա եւ հուսանք որ ինքը լավ մարզավիճակում կլինի, շատ ուզում եմ հուսալ, որ նույն Սիմոնյանը, նույն Միրանյանը պետք է լավ վիճակում լինեն, որ կարողանանք, տեսեք, խնդիր կա, ունենք Իվան Մամախանովը, հա, երիտասարդական հավաքականի ֆուտբոլիստ, ընդհանրապես թիմ չունի։ Այսպեսի ֆուտբոլիստներ շատ կան, որ շատ դուրս խնդիր է։ Կան նման ֆուտբոլիստները։ Միտք չեմ տեսնում կանչելու ֆուտբոլիստը, որը որ թիմ չունի։ Թիմ չունի, ի՞նչ միտք ունի կանչել ֆուտբոլիստի, որը որ ընդհանրապես չի խաղում ու թիմ չունի։ Մենք ներողություն տեղեկացնենք, որ 17-րդ տուրը մեր առաջցան կկայանա մարտի 12-ին եւ 13-ին, եւ շատ հետաքրքիր երեք հանդիպում է սպասվում։ Մարտի 12-ին Բանանցը կընդունի Ալաշկերտին, Բանանցի մասին Արմեն Բաղականյան դրական արտահայտվեց, շատ լավ ֆուտբոլ են խաղում եւ այս առումով իսկական փորձություն է առաջատարի այդ հանդիպումը, իրոք մեծ հետաքրքրություն այս խաղը առաջացրել է եւ նույն օրը նույն ժամին Գյումրիում Շիրակը կընդունի Միկային, այստեղ եւս հետաքրքիր դիմակայություն է, մարտի 13-ին Արարատը կմրցի Փյունիկի հետ։ Չի կարելի ասել, որ այստեղ էլ հետաքրքրություն չկա, իրոք բավականին լավ խաղեր են, Ուլիսը Գանձասար Կապանի հետ խաղի համար նորից կստանա տեխնիկական պարտություն եւ ստացվում է, որ հիմա Գանձասար Կապանն է երկար ժամանակ մնալու առանց ֆուտբոլ։ Ստանալով 3 միավոր։ Ստանալու 3 միավոր, բայց արդյոք հիմա պետք է հասկանանք այդ 3 միավորն է այս պայն թիմի համար այդքան կարեւոր, թե ֆուտբոլ խաղալը այդքան սпасելուց հետո մեկ տուր խաղացին եւ հիմա նորից երկար դատար։ Ես համաձայն եմ Բանանց Ալաշկերտ հանդիպման մասին քո ասածը, բայց շատ հետաքրքիր է Արարատ Փյունիկ հանդիպումը այն առումով, որ ազգային հավաքականի երիտասարդական հավաքականի նախկին մարտչական թիմը մրցելու է ներկա մարտչական թիմի հետ Արարատը եւ Փյունիկը։ Ընդ որում, եթե չեմ սխալվում, դուք եւ բոլոր այն մարզիչները, ովքեր ընկրված են պրո դասընթացներում, ներկա չեք լինելու Արարատ Փյունիկ հանդիպման, այնպես է թե ոչ։ Այո, այդպես է, մենք ամսի 7-ին, թվով 13 մարզիչներ մեկնելու ենք Դորտմունդ,
երևի թե այս ժամանակահատվածում մեզ համար ամենաուրախալի եւ ամենակարևոր իրավիճակն է, որ մեկնելու ենք Դորտմունդ, ներկայենք լինելու Բորուսիա Դորտմունդի մարզական ցիկլին, մարզական մարզումներին եւ ներկայենք լինելու Բորուսիա Տոտենհեմ, Եվրոպա լիգայի հանդիպան, մեկ Բորուսիա Մայնց հանդիպանը, որ կարծում եմ, այո, շատ-շատ կարևոր է եւ շատ օգտակար կլինի մեզ բոլորիս։ Կարևոր է, ինչու է այդքան կարևոր, որովհետեւ մխիթարյանը այդ ցավոք մենք ներկա չենք լինի Արաթյունիկ դիվանագիտությանը, որը որ նույնպես մեզ համար շատ կարևոր է, բայց հուսով եմ, որ այնտեղ շատ ավելի քաղելու բաներ կունենանք։ Բացի նրանից, որ Հենրիկ Մխիթարյանը այնտեղ է, հա, Բորուսիան պետք է համարենք, որ ինքը մեծ ակումբ է, ամեն ինչով մեծ ակումբ է, դրա համար շատ կարևոր է լինել այդ ակումբի կողքին, հետևել եւ հասկանալ, սովորել, թե ինչ ճանապարհով են գնում, ոնց են իրանք իրանք մարզումային գործընթացը կազմակերպում եւ շատ-շատ կազմակերպչական հարցեր։ Այդ առումով կարծում եմ դա շատ կարևոր է։ Շատ հանդարտ անցանք պրոյի դասընթացներին, որը փաստորեն շատ կարևորվում է ձեր համար։ Գիտեք ինչ, ես նոր եմ մարզչական գործունեության անցը եւ ինձ համար ցանկացած լինի սեմինար, ցանկացած դասընթաց ինձ համար շատ-շատ կարևոր է, որովհետեւ մենք խնդիր ունենք զարգանալու, մենք խնդիր ունենք առաջարարվելու, մենք խնդիր ունենք ինչ-որ նորությունների կարիք ունենք, այդ առումով ինքը շատ կարևոր է իհարկե։ Նորից վերադառնանք երիտասարդականին, հիմա արդեն կոնկրետ երիտասարդականին, հայտնի է, որ մեր երիտասարդականը կորցրել է, եթե ոչ փաստացի, ապա բոլոր հնարավորությունները այս ընտրափուլում առաջ գնալու, 6 խաղ են կանցկացրել, 5 պարտություն, 1 ոչոքի Երևանում Լյուքսեմբուրգի հավաքականի հետ, եւ մեզ մնացել են ընդամենը 4 խաղ։ Այդ դեպքում ի՞նչ նպատակ ունի երիտասարդական այս ընտրական ցիկլում։ Նպատակը հետեւյալն է, ինչքան հնարավոր է այս 4 խաղում լավ մոտիվացնել ֆուտբոլիստներին, ինչքան հնարավոր է իրանց հոգեբանության մեջ փոփոխություններ մտցնել, որովհետեւ այո, խնդիր կա, այդ խնդիրը պահանջում է լուծում։ Մենք պետք է գտնենք լուծումներ, ճանապարհներ, որ կարողանանք լուծել եւ աստիճանաբար իհարկե մոտեցնենք այն տղաներին, որոնք որ ապագայում կունենան հնարավորություն խաղալ երիտասարդական հավաքականում։ Այս ծրագիրն է, որը որ մենք փորձում ենք իրագործել, ոնց կստացվի, հուս կտա ժամանակը իհարկե, բայց ձեզ ճանաչելով ես համաձայն չեմ, ոնց կստացվի, որովհետեւ դուք միշտ ունենում եք ծրագիր, այն մարզիչներից է, որոք ծրագրով են շարժվում։ Երիտասարդական հավաքականի համար արդեն կա ծրագիր, առաջիկա ցիկլի համար կամ չգիտեմ, հերակա ծրագիր։ Այո, այսօր մինչև ամսի 29-ը տենց մենք ծրագիր ունենք, բայց քննարկումներ են եղել ֆեդերացիա ղեկավարության հետ եւ ես իրանց հետ համատեղ կմշակենք ծրագիր 3 տարվա կտրվածքով, անկախ նրանից, իմ կարծիքով, անկախ նրանից մարշական փոփոխությունները ինչ տեսքի կլինեն կամ ինչ փոփոխություններ կլինեն, կարծում եմ, որ հստակ պետքա ծրագիր լինի այս ցիկլի, մյուս ցիկլի, որ մենք կարողանանք տարանջատել օֆիցիալ խաղերը ընկերական խաղերին։ Դա չէ, ինչ ստացվում է շատ լուրջ խնդիր, որ այսօր, ասենք, ցանկություն ունենք ընկերական խաղ կազմակերպելու, բայց բոլոր թիմերը զբաղված են, բոլոր թիմերը իրենց ծրագրով արդեն շարժում են, մեր համար խոչընդոտ է հանդիսանում, պրոբլեմներ է հանդիսանում, դրա համար որոշում ենք կայացրել տենց այդպիսի մի հատ երկարաժամկետ ծրագիր մշակել, որի մեջ ներառված կլինեն բոլոր այդ օֆիցիալ ժամանակահատվածներում ընկերական, օֆիցիալ եւ այդպիսի խաղերը փորձենք այդպիսի շարժ։ Պարոն Բարսյան, որքանով որ կարևոր է ազգայինի համար, որ երիտասարդականում ֆուտբոլիստները լավ պատրաստվեն եւ տեղափոխվեն այնտեղ, այնքան էլ երիտասարդականի համար կարևոր է 19 տարեկանների հավաքականի վիճակը, որը պետք է արդեն այսպես 1 տարի հետո տեղափոխվի երիտասարդական։ Այս առումով Վրաստանում կայացած 2 հանդիպումները իհարկե հուսադրող չեն։ Մեր 19-ները 2 խաղ են անցկացնում Վրաստանի մինչև 17 տարեկանների հավաքականից եւ 2 անգամ պարտվում են խոշոր հաշվով 1-4 եւ 0-3։ Թարապես նման բան ինչպես է հնարավոր, ժամանակին 1 տարվա տարբերությունը ֆուտբոլիստների մեջ արդեն եղանակ է ստեղծում եւ փոքրերը չեն կարող մեծերի հետ խաղալ։ Հիմա 2 տարվա տարբերություն եւ այսպիսի հաշիվ, սա, չգիտեմ, միգուցե կարելի ասել, որ ստուգողական խաղեր էին, փորձարկումներ են եւ այլն, բայց 2 անգամ պարտվել ավելի փոքր տարիքային հավաքականի խոշոր հաշվով, սա մեր ֆուտբոլի, պատանեկան ֆուտբոլի վիճակը ամբողջությամբ արտացոլում է ցեզ։ Այսօր ոչ միայն պատանեկան կամ, չգիտեմ, ամբողջ հայկական ֆուտբոլը խնդիրներ ունի, մենք չենք կարող փախնել այդ խնդիրներից, բայց
նոր մարզիչ, նոր մտածելակերպ, նոր ֆուտբոլիստներ, նոր մոտեցումներ, այս ամեն ինչին հենց միանգամից հապճեպ ոչ մի բան չի լինի։ Ժամանակա պետք, ու ես ճիշտ ասած, ես ինֆորմացված չեմ, ինչքանով ընդհանրապես ինֆորմացված չեմ, բայց չեմ կարծում, որ Վրաստանի 17 տարեկանը ենք խաղացել։ Առաջինը, երկրորդն էլ, եթե սենց մեծ հաշվով վերցնենք, մեր 19-ների տարեկանները դեռ 18 տարեկան են։ Եկեք այս տանանջատեք այս խնդիրը, բայց նորից եմ ասում, համաձայն եմ կադրերը դիտելով վրացիների, չեմ կարծում, որ Վրաստանը 17 տարի, դրա համար այսօր խոսենք դրա մասին, այտենց ավելի ճիշտ կլինի, այդ հարցերը ուղենք 19 տարեկանների հավաքականի մարշին։ Ինձ համար շատ կարևոր է, այստեղ հարցը գիտեք որն է, որ այդ ձեր ասած ժամանակը 17-երի եւ 19-երի մարզիչները սովորաբար չեն ունենում, այնտեղ արդյունքը շատ արագ է պետք, որովհետեւ ֆուտբոլիստները մեծանում են եւ տեղափոխվում են մյուս տարիքին, եւ հետո մարզիչները չեն մնում երկար իրենց պաշտում։ Դե հիմա տեսեք, մենք ունենք, ես ինչքան տեղեկացված եմ, ունենք 12 հատ կարծեմ օֆիցիալ ընկերական հանդիպումներ մինչեւ այդ բուն ցիկլի մեկնարկը, Արոն Ոսկանյանը հետ էլ խոսացել ենք, ունենք 12 հանդիպում, այս հանդիպումները շատ օգտակար կլինեն։ Տեսեք, մենք Վրաստանում խաղացին, հիմա պետք է, եթե չեմ սխալվում, Կորվացյան պետք է Սերբիայի հետ պետք է խաղանք, այսինքն այս գործընթացը, որի մեջ պետք է մարզիչը որոշի, հասկանա, ինչ ֆուտբոլիստների հետ աշխատում, այսօր ավելի շատ ճանաչողական է եղել, իմ կարծիքով, չեմ կարող ասել, երևի թե ինքը պատասխան կտա։ Այստեղ նաև էլի վերապահումով պիտի մտնենք, որովհետև 19-ների հավաքականը բացառապես համալրված էր Հայաստանում հանդես եկող ֆուտբոլիստներով, իսկ Սերբիայի դեմ պիտի խաղանք, նաև ավելի մեծ չեն, քան 18 տարի, այո, եւ 15-ին Սերբիայի հետ խաղում, Սերբիայի հետ մենք երկու խաղ ենք խաղալու, արդեն կլինեն այն ֆուտբոլիստները, ովքեր խաղում են արտերկրում, ես կարծում եմ նույն խնդիրը նաև ունի երիտասարդականը, արտասահմանում հանդես եկող ֆուտբոլիստները, ամեն դեպքում նույնիսկ երկրորդ թիմերում խաղացող ֆուտբոլիստները կուժեղացնեն այս հավաքականները։ Եվ ազգային հավաքականի հետ կապված, եթե կարելի է հարց, երեք ֆուտբոլիստների մասին եմ ուզում հարցնել, որոնք մեր ազգային հավաքականի երկարամյա ֆուտբոլիստներից են, բայց չեն հրավիրվել՝ Արտուր Եդիգարյան Ալաշկերտից, Ռումյան Հովսեփյան Շիրակից և Գևոր Կասպարով Ալաշկերտից, կարող եք ասել պատճառները։ Եկեք այդպիսի հարցերի, ես իրավասու չեմ տենց լուրջ պատասխաններ տամ, ազգային հավաքականի գլխավոր մարզիչին ուղեք, բայց որոշումը կայացվել եւ այսօր այս ֆուտբոլիստները կան, այդ ֆուտբոլիստների վրա հիմնվում է։ Դա նշանակում է, որ այլևս այն ֆուտբոլիստները չեն կարող, բացառապես, բացարձակ այդպիսի բան չկա, իմ կարծիքով Արժան Սուկյասյանին ճանաչողները գիտեն, որ այդպիսի խնդիր չկա, խնդիրը հետեւյալն է, ուզում ցանկություն կա տեսնել աշխատանքի մեջ, գործի մեջ մյուսներին, ինչ կլինի հետագայում ցույց կտա ժամանակը, եւ ինձ թվում է ինքներդ էլ կտեսնեք։ Հետևաբար չի կարելի ենթադրել, որ ֆուտբոլիստները այլևս չեն լինի հավաքականի։ Ես կարծում եմ, որ ոչ, պետք չի ենթադրել, այդպիսի հետևություններ պետք չի անել։ Դե կոնկրետ Գևոր Կասպարովի դեպքում կարելի է տրամաբանություն գտնել, այդ ֆուտբոլիստին ճանաչելու խնդիր չկա, բոլոր մարզիչները լավ ճանաչում են, եւ եթե այս հանդիպումը, այս հավաքը ճանաչողական բնույթ է կրում, ապա հասկանալի է, ինչու Կասպարովը չկա, նրան բոլորը գիտեն, նրա հնարավորությունները գիտեն, իսկ Ռումյան Հովսեփյանը եւ Արթուր Եդիգարյանը միգուցե երբ կլինեն ավելի լավ վիճակում կստանան դրա։ Եթե ինքներդ էլ նկատեք, իմ կարծիքով ես խաղերն ես ցուստովեցին, որ այդքան լավ վիճակում չեն, թե մեկ թե մյուս խաղացողը, դրա համար այսօր ունենք ես։ Բազմաթիվ հարցականներով ցուցակներ, թե ազգային, թե երիտասարդական, որտեղ ամեն մեկը կարող է գտնել իր խնդ, իր այսպես հարցը, որը անհասկանալի իր համար, սկսած ֆուտբոլիստներից, բայց ես ընդհանուր առմամբ կարող եմ մի դիտարկում անել, որ մի գուցե սրանով ցույց է տրվում, որ բոլորի համար հավաքականի դռները բաց են, և ով այդ պահին կլինի լավ մարզավիճակում, կգրավիրվի ազգային կամ երիտասարդական հավաքական։ Համենայն դեպքում ես նման միտում տեսնում եմ։ Այդպես էլ կա, որտեղ ազգային հավաքականը, սա գիտեք ինչ, գագաթնակետն է, հա, հայ ֆուտբոլիստի համար, թե հայ ժողովրդի համար, երկրպագուի համար, դա գագաթնակետն է։ Այսօր բազմաթիվ խնդիրներ կան, կապված այդ ամեն ինչի հետ, մենք պետք է փորձենք ամեն ինչը բերենք, ասենք այն մակարդակի, որ մեր ազգը միայն ու միայն ուրախանա մեր ազգային հավաքականով, որտեղ մենք գիտենք, որ այդ հնարավորությունը ունենք, այդ ներուժը ունենք, այդ ֆուտբոլիստները ունակ են շատ լավ ֆուտբոլ խաղալու, այդ ֆուտբոլիստները ունակ են շատ բարձր տեղերի համար պայքարելու, նույնիսկ ազգային երազանքը կատարելու։ Դրա համար ուղղակի պետք է հավատ, պետք է հավատ
թե ֆուտբոլիստների նկատմամբ, թե մարզչական շտաբի նկատմամբ, եւ պետք է սատար լինենք այդ ֆուտբոլիստներին, որ կարողանանք այդ արդյունքները ապահովենք։ Ուրիշ ճանապարհ չեմ տենում, ճիշտ ասած, չգիտեմ, ինքը պետք է մեր ուժերի չափով ամեն ինչ անենք, որ այդ ծրագիրը եւ այդ երազանքը կարողանանք կատարել։ Շնորհակալություն, պարոն Բարսեղյան, զրույցի համար ձեզ մաղթում ենք հաջողություն ձեր բազմաթիվ գործերում եւ բարդ գործերում, այո։ Հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ նոր վերսկսված Հայաստանի առաջնությունում կրկին կլինի որոշակի դադար եւ 17-րդ օրը միայն մարտի 12-ին եւ 13-ին կկայանա, իսկ այսօրվա հաղորդումը ավարտված է, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք մեկ շաբաթից։